Պարզապես կարևոր սագանգիր կա կարտում չի հասնի, չի ընդունում է, ձեր հոգին սիրտը չի ընդունի դա։ Մենք հիմա ինչ որ ասում ենք, հավատալով ենք ասում։ Երկար տարիների մեր փորձառությունը կամ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մեր նախնիները այնքան հավատալի Պետրոս Գեդադարձը հակառակ, որ ինքը բացասական դեր ունեցավ որոշ հարցերում, բայց վերջի վերջո այնքան խորունք հավատք ուներ, որ գետը նույնիսկ դարձրեց, որպեսզի ապացուցի ուրիշներին, որ հասկանան, որ մեր հավատքը ինչքան զորավոր է, մյուրոնի զորությունը ինչքան մեծ է։ Ուրեմն մենք էլ եկեք սիրելի ժողովուրդ, հավատանք, հավատանք, որ իսկապես մեր եկեղեցին այնքան ամուր ժայռի վրա է հաստատված, եւ այս բոլորը դրոշմի արարողությունը, մկրտության արարողությունը, սրանք պարզապես թեթևագի առնել պետք չի։ Խորուկ իմաստով պետք է վերցնենք, հավատքով պետք է վերցնենք։ Եվ որ մենք գնում ենք դեպի ասենք քրիստոնյա դառնալու, Քրիստոսին հայ քրիստոնյա դառնալու, հայ քրիստոսին հետևող դառնալու, պետք է մենք գիտակցորեն մոտենանք, հավատալով պետք է մոտենանք։ Եվ ճուր կարծիք չունենանք, այս ներայրը կամ այս հոգևորականը ինքը ինչ է, որ իր արածը ինչ պետք է լինի։ Մենք իր արածին չմտնենք, մենք պետք է խորհուրդին մոտենանք երկյուղացում դիվանը։ Արդեն իսկ առաքելական կանոնները նախորդ անգամ ասեցի, եւ Տերեր հավատքի հետ մեկտեղ նաեւ թող չկարծեն, նաեւ տրամաբանությամբ եւ պատմությամբ էլ արտացոլված, ինչպես որ ասեցի, շատ հրաշքներ կան, որոնց մասին որ պիտի խոսենք, եւ եկեղեցին նույնիսկ տոներ ունի նրանց առնչությամբ, որոնք որ փաստված են, երբ որ ես ասեցի Արիստակես Լաստիվերսի կամ Մաթեոս Ուրհայեցի, որոնք լուրջ պատմիչներ են եւ իրենք մեկը չի կամ երկուսն են վկայում այս գաղափարի մասին եւ մեզ իսկապես հասել է, սրանք արդեն տրամաբանական եւ պատմական փաստեր են, որոնք որ մենք ասում ենք, ուրեմն նշանակում է, այո, իսկապես հավատքը հրաշքներ է գործում եւ մեր հայրերը իսկապես ունեցել են լույս հավատք եւ փոխանցել են մեզ եւ մնում է, ինչպես որ դուք ասացիք, մենք որ այդ լույս հավատքը շարունակենք տանել, եւ ես հավատում եմ, որ հնարավոր է, Քրիստոս մշտապես մեզ հետ է։ Եվ նույնիսկ հայկ, ես ես Մյուրոնի մասին էլ ուզում եմ մեր Սուրբ Գրիգոր Նարեկացին, այո, այո, կարևոր խոսքը մեջ բերել, գիտեք, Սուրբ Գրիգոր Նարեկացին 10-րդ դարի մեր նշանավոր աղոթասածն է, որ նրա նույնիսկ Մատյան ողբերգությանը յուրաքանչյուր հիվանդ, եթե իր գլխի տակ դնի հավատքով, կբուժվի, այսպես մոդենանք ժամանակի ընթացքին, այդպես էլ նա ամենայն դեպս հայազգ այդպես ապրեց։ Նայեցեք ինչ հետագիր խոսքեր ունի Մյուրոնի մասին։ Ինչպես խաբարը լույսին, ցավը առողջության, գիշերը ցերեկվան, մահը կյանքի հետ չեն կարող միասին լինել, այնպես եւ այս աստվածապարքև իրի, այսինքն Սուրբ Մյուրոնի մասին է խոսքը, առջև պիտի խափանվեն ու բնաճիշտ լինեն չարի բոլոր գործերը։ Պետրոս Գեդադարձի օրինակը քեզի ցայտուն այս խոսքերի ապացույցն է։ Ես համենայն ժամանակակիցներն են իրենք Նարեկացին։ Եվ դու շեշտեցիր Քրիստոսին իբրև օտյալ փրկիչ չէ, թե Կարեգին առաջին Կաթողիկոսը երջանկայի շարակը շատ քեղեցիկ կերպով շեշտում է այս պարագան, ուզում եմ այս պարագանը կարդալ, որ Քրիստոս իբրև օտյալ փրկիչ ինչպես է ազնում յուրաքանչյուրի վրա կամ ինչպես է կերպարանափոխում մարդուն։ Քրիստոս ինքն է օտյալը, ոչ սոսկի իբրև բար, այսինքն Քրիստոս, այլ որպես առաքելություն։ Աստուծո օտյալը, որ իր աստվածային անտեսանելի եւ անշշափելի բնությունը խառնեց միացուց մեր մարդկային բնության, եղավ Մյուրոն, նյութին մեջ հոգի, որ կերպարանափոխեց մեր ողջ գոյությունը։ Հրաշալի է Աստված։ Այո, այո։ Այսինքն Մյուրոն ինչքան զորավոր ազդեցություն ունի յուրաքանչյուրիս վրա։ Հիմա ասենք տիսակարգի մոտեւը, բավական մենք հերբից եկանք, այսինքն երբ որ դրոշմով, երբ որ ասենք դրոշմով Մյուրոնը քսում ես, ասենք յուրաքանչյուրի մգրտվողի զգայարաններին, արդյոք ամեն մի զգայարանի մասին ի՞նչ կարելի է խոսել, ի՞նչ է տեղ ունենում ամեն մի զգայարանի հետ, երբ որ մենք այդ դրոշմով Տերեր, հիմա նաև կարելի է խոսել այդ ծիսակարգի հետ կապված, թե քանի զգայարաններ ենք մենք օծում, ինչի ենք օծում, արդեն տարբերությունները երևի վերջում կացենք, բայց հիմա ասենք, որ մենք օծում ենք 13 զգայարան, եւ ըստ այդմ գիտեմ, որ հրաշալի մեկ հատ մեջբերում ունենք, որ կուզենաք ասել, խնդրեմ, շատ կարևոր։ Մեջբերումից առաջ ընդհանրապես 13 զգայարանների յուրաքանչյուրը, որ մենք դրոշում ենք մեր սպիտակամատով, ամեն մեկը ունի իր ասենք իմաստը եւ թարգմանաբար ենք դա մատուցում ժողովրդին, որպեսզի յուրաքանչյուր մարդ, երբ որ կլսի, հասկանա, թե ասենք մարդու զգայարաններին ինչպեսի ասենք ամուր վահան է դրվում, որպեսզի կարողանա յուրաքանչյուրը դիմանալ բոլոր դժվարություններին։ Սուրբ Հոգու շնորհով բնավար ասացինք, որ դրոշմի միջոցով ենք տալիս, ուրեմն ճակատի կնիքը անապական պարգևների համար է, աչքերինը լուսավորության համար, որ երբեք մահ չտեսնեն, ականջներինը Աստծո պատվիրանները լսելու, հոտոտելիքը, այսինքն քիթը, կյանքի անշուշան բույրը զգալու համար, վերանինը, որ այն ամուր մնա շրթունքների պահպանության ներքո, ձերքերինը առաքինի և բարի գործեր կատարելու համար,
Սրդինը, որ սիրտը սրբության մեջ հաստատվի եւ ճշմարիտ հոգին իր մեջ նորոգվի։ Մեջքինը, որ լինի ամուր վահան, չարի բոլոր թունավոր նետերին դիմադրելու համար։ Ոտքերինը, որ նրանք անսասան ընթանան հավիտենական կյանքի ճանապարհով։ Այս բոլոր զգայարանները, որ մենք դրոշում ենք եւ ավելի կարճ համարոտ Եփրեմ Փուրին ասորին իր աղոթներից մեկում հետաքրքիր ձևով այսպես է խրատտալիս։ Մեծագույն քրիստոնյա հայրերից է։ Հայրերից մեկն է, այո։ Ասում է լրացրու Տեր իմ շուրթերը բամբասելուց։ Լեզուս չար խոսելուց։ Աչքերս քյուր հայացքից։ Ականջներս չար լու լսելուց։ Ձերքերս հապշտակելուց։ Ոտքերս անարագ ընթացքից։ Եվ բոլոր անդամներս պարսպիր զգաստացրու միշտ քեզ հաճելին կատարելու։ Այս երկու բացատրականի մեջ հստակ ասում է, թե յուրականչուրի զգայարանների վրա ինչպիսի ազդեցություն է գործում, ասենք, Սուրբ Հոգին եւ ինչ բացատրություններ կան։ Շատ հետաքրքիր բացատրություններ են եւ ասենք նաեւ, որ դրանից հետո, այս ամենից հետո, երբ որ եկեղեցին հստակ արդեն, եթե անձին կան, որոնք որ մաշտոց ունեն, հիմա շատ հաճախ մաշտոց կարող են գնել, այս ամենը հստակորեն այնտեղ նշված է, որ մեր հայրակելական եկեղեցին արդեն իսկ տարերի ընթացքում սա կիրառել է, իսկ Եփրեմ Խորի ասորին արդեն 5-րդ տարի ընդհանրական եկեղեցու մեծագույն հայրերից է 4-ից 5-րդ տարը, ուրեմն տեսեք, նաև այս 4-ից 5-րդ տարերում արդեն ասորի է, ոչ թե հույն, նորից էլի այս գաղափարը կար, ուրեմն ընդհանրական էր այս ամենը շեշտելու համար եմ սա ասում, ասենք, որ այս ամենը կնքելուց հետո, և սրա համար էլ նորից ասում ենք, որ կնունք եղավ, նաև երիտասարդին կամ մանուկին կամ արդեն նախկին երախային, որ չմկրտվածն էր, արդեն հագցնում են սովորաբար, հագցնում են սպիտակ շապիկ, և նույնիսկ մեր 13-14-րդ դարի մեծագույն հայրերից արդեն Գրիգոր Տաթևացին այս շապիկի մասին անգամ գաղափար ունի, որ ուզում եմ սա էլ կարդալ, ասելով, որ «Եվ պետք է իմանալ, որ օծելուց հետո պայծառ զգեստ են հագցնում, որ խորհրդանշում է լուսավոր վարքը, պայծառ հավատը և անմեղությունը»։ Գիրք հարցմանց իր հանրահայտ աստվածաբանական այդ կարևոր գրքի մեջ այսպիսի մեկնություն է տալիս, նաև նարոտն ենք ախում, մենք նախորդ հաղորդմանը միգուցե անդրադարձանք, բայց կարծում եմ, որ կարևոր է նաև մեկ անգամ եւս հանդրադառնալ, թե նարոտը ինչ էր, այդ թելերի կարմիր եւ սպիտակ, որ խորհրդանշում է Քրիստոսի կողմից դուրս եկած արունն ու ջուրը, եւ սա նույնպես խորհրդանշական շատ կարևոր իմաստ ունի, եւ դրանից հետո Տերեր կուզեք արդեն այդ նորենցային, երբ որ խորանին են ընծայում 3 անգամ եւ այլն այդ մասին մի քիչ։ Հիմա նարոտը մի քիչ քիչ է օգտագործում, որովհետեւ ժողովուրդը տեղյակ չեն, եւ որ գալիս են, ասենք, մագարտության, ասեն տեղը որա մենք այդ հնարավորությունը չունենք, որպեսզի այդ կարմիր եւ սպիտակ թելեր իրենց մատուցենք, բայց լավ կլինի, որ սրանից հետո երբ որ ովքեր որ կլսեն մեր հաղորդումը եւ կհասկանան, որ կարեւոր է այն իմաստով, որ Քրիստոսին հետեւողական իմաստ ունի, Քրիստոսին հետեւող դարձողը պետք է ասեն Քրիստոսի արյան եւ այդ ջրի խառնված այդ նարոտը ունենա իր վրա, մինչեւ որ միրոնից դուրս գալ այդ նարոտը մնում է նրանց վրա, որպես կանոն 8 օր, սովորաբար 3 օրից պետք է դուրս գան միրոնից, այդպես ենք ասում, բայց քանի որ Ամերիկայի ասում են երեխան չի կարող առանց լողանալու մնալ, մենք ասում ենք գոնե 1 օր պահեք, 1 օրից հետո երեխային մնալ։ Հետաքրքիր է դերել, որ նախապես 8 օր է եղել եւ իսկապես ասենք ժամանակին այդ հարցերը չեն եղել, եւ հետո 40 օր հետո հետաքրքիր է, որ նաեւ երեխային բերվում էր եկեղեցի նմանությամբ Քրիստոսի, եթե կհիշեք, Քրիստոս 40 օրեկան տարվավ եկեղեցի, այսինքն տվյալ դեպքում, այո, նույն վիճակն էլ մեր մոտ է կատարվել, ցավոք սրտի հիմա չեմ ուզում ասել չեն կատարվում, կատարվում են, բայց շատ ավելի քիչ, քան եղել են, հիմնականում դեռևս հիմա հիմնականում ասենք, երբ որ մկրտության երեխային բերում են մկրտության, պաստորեն նախ ջրով մաքրվում են, հետո դրոշմի արարողությունն է տեղ ունենում 2/3, այնուհետև ընձայման արարողությունը սուրբ սեղանին, որ փոքրիկին քահանան գրկում է եւ 3 անգամ սուրբ սեղանի շուրջը պատծնում է երկրպագելով հոր որդու եւ սուրբ հոգու հիշատակի համար։ Այն ժամանակ արդեն կարծես թե երեխային երբ որ 45-ից են քանում, այդ տեղում վրա են քանում, քանի որ մկրտվում է պետք է մաքրվեն դրանք։ Իսկ երրորդ, այսինքն բնական հիմնական գործողությունը կարևոր խորհուրդներից մեկն է կատարվում, որ երեքը միասին են անում մկրտությունը, դրոշմի եւ հաղորդությունը։ Հաղորդում ենք արդեն, այսինքն յուրականչյուր այդ մկրտվող քրիստոնյա դարձողը, քրիստոսին հետևողը պետք է անպայման հաղորդվի Քրիստոսի մարմնի եւ արյան հետ։ Հաղորդում բառը ինքը նշանակում է հաղորդագից դառնալ, ինչին Քրիստոսի մարմնին եւ արյան։ Քանի որ մենք այս խորհրդի մասին հետագա առանձին խոսենք, դրա համար չենք ուզում մանավասն միայն բացատրում ենք, որ մկրտության խորհուրդը բաղկացած է 3 խորհուրդից՝ մկրտության, դրոշմի եւ հաղորդություն։
նաև վերջի բառերն եմ ուզում ասել, երբ որ այս ամբողջը չկատարվում է, միջև իհարկե հայրմերը եւ արդեն պահպանիչն ու հայրմերը, հետեւյալ միտք է ասում հոգեվորականը, որ նաև հայրերի կողմից նշված է, որ խաղություն քեզ ասում է Աստծո փրկյալ, խաղություն քեզ Աստծո օծյալ։ Եվ սանով պաստորեն ամբողջացնում է այս ամբողջ խորհրդի իմաստը, որ մենք հայ քրիստոնյան դարձավ Աստծո փրկյալ եւ դարձավ Աստծո օծյալը։ Ամեն մի միտք շատ կարեւոր իմաստ ունի մեր եկեղեցու առողակարգի մեջ, եւ հենց այնպես չի, եւ շատ հաճախ սրտի մեծ կսկից եմ ապրում, երբ որ ինչ-ինչ պատճառներով անձին կան իսկապես, որ գրաբարը չգիտեմ, բայց նաեւ մենք միշտ ասում ենք, որ գրքերը այնտեղ առկա են, թարգմանությունները կան, նույնիսկ անգլերեն թարգմանությունները կան, երբ որ ուշադրություն նայեն, դնեն նայեն, կտեսնեն, թե ինչքան ներդաշնակ կերպով բացատրում են այս ամենը մեր հայրերը, որովհետեւ հազարավոր տարիներ մտածված, մշակված է այս ամենը եւ շատ կարեւոր իմաստ ունի։ Եվ հայ, ես մի բան ուզում եմ շեշտեմ այստեղ, քանի որ ճիշտ ցավոտ վերքին խփեցիր, որ հասկանալու կամ չհասկանալու կամ ներկա լինելու կամ ներկա չլինելու պարագանը, ես շատ ուշադիր այստեղ հետևել եմ, արդեն 11 տարի ես Ամերիկայում եմ եւ 10 տարի արդեն շարունակում եմ իմ քաղաքական գործունեությունը իմ ժողովրդի մեջ։ Ամեն անգամ մկրտության բսակի խորհրդի ժամանակ ես տեսնում եմ, որ շատ քիչ մարդիկ են ներկա լինում, բայց հրավիրյալները շատ են, այսինքն տվյալ խնջույքին հրավիրված, ասենք այդ արարողության հրավիրված բոլորը հրավիրում են մկրտության արարողության, չեն հրավիրում խրախ ջանքին, բայց դժբախտաբար մարդիկ մտածում են, որ կգնանք սրահ, ուտել խմելուն կգնանք, չեն մտածում, որ երբ որ ներկա չես լինում գլխավոր խորհրդին, դու արդեն ավասենք եթե մկրտության խորհրդին տվյալ անձնավորության Քրիստոսին հետևող դառնալու այս շատ կարևոր պահին, դրոշմի այդ խորհրդին կամ պսակի ժամանակ երթման արարողության հարսի եւ փեսայի երթումը, որ Աստծո սեղանի առաջ երթվում են իրենք, որ հավատարիմ մնան եւ իրար հասկանան, հնազատ լինեն, եւ եթե այս խորհուրդներին իրենք ներկա չեն լինում, շատ պակաս բան պետք է լինի իրենց մեջ, պետք է իրենք հասկանան, որ ամեն օր կարող են իրենք իրենց տունը խրախ ճանկանել, բայց դա խորհուրդ չի, դա պարզապես ուտել խմելու ուրախություն է, դա խորհուրդ չի։ Իսկ խորհրդին ներկա լինել կնշանակի հարգել տվյալ անձնավորության կամ անձնավորություններին, որոնք եկել են Աստծո տան առաջ իրենց ռեսուրս փոխուն ստանալու կամ իրենց երթումը կատարել։ Օրինակ դերեր, ես բացի հարգանքը իմ օրինակով ասեմ, ես նաև նորոգվում եմ հոգեպես, երբ որ խորհրդի եմ ներկա լինում, վերջերս սպասակի առողջության ներկա եղա, իսկապես հոգեպես նորոգվեցի, որովհետև այդ շարականների այդ առողակարգի հիմա վրա, երբ որ արդեն գիտակից կերպով ես մասնակցում ես, եւ ոչ միայն ոչ թե ներկա ես լինում, այլ մասնակցում ես, տարբերությունը մեծ է, արդեն իսկապես նաեւ հոգեպես շատ մեծ նորոգություն ես ապրում, եւ կարծում եմ, որ շատ կարևոր է։ Նաեւ կուզեք մի քանի տարբերություններ ասենք, օրինակի համար դրոշմի առողակարգը, որ հիմնականում բողոքական եկեղեցիները չեն ընդունում, ինչպես որ ասացինք, բայց դրա համար էր, որ մենք շեշտեցինք հայ առաքելական եկեղեցու դիրքորոշումը, ցույց տալով, թե ինչքան կարևոր է դրոշմը եղել եւ է ընդհանրական եկեղեցու շարքերում, եւ խորհուրդ կտայինք, որ մեկ անգամ եւս այս ամենը իրենք վերլուծեին, տեսնելու համար կարևորությունը դրոշմի, ասեմ, որ կաթոլիկ եկեղեցին մկրտությունը կատարում է, բայց դրոշմը կատարում է արդեն հետո 12-ից 14 տարեկան հասակում։ Դրոշմը եւ հաղորդությունը, նրանք ամենից տարեկան։ Այո, եւ դրոշմը կատարում է միայն եպիսկոպոսի կողմից, ի տարբերություն նրան, որ հայ առաքելական եկեղեցին տարբերություն չի դնում, օծյալը օծյալ է եւ կարող է խորհուրդը կատարել տվյալ դեպքում, ուրեմն այս տարբերությունն է կա, եւ ասեմ, որ ընդհանրապես մեր եկեղեցաբանության մեջ շեշտված է, որ կաթոլիկ եկեղեցում այս նորամուծությունը եւ եկել է 13-րդ դարից հետո, որովհետեւ երբ որ մենք հայրերին կարդացինք, տեսանք, թե ինչքան կարևորեցին, օրինակ Կիպրիանոսին, երբ որ կարդացինք, մկրտությունից հետո դրոշմը, այսինքն այստեղ ժամանակի տարբերություն երբևիցե չի դրվել, հայ առաքելական եկեղեցին 13 զգայարաններն ուծում, ասենք կաթոլիկ եկեղեցին ճակատը եւ այլն, այսպիսի տարբերություններ կան, եւ ավելիքան եկեղեցին էլ միայն ձերքն է վրան դնում, նրանք դրոշմի առողջություն չունեն, նրանք թարապես այս սեղով են մոտենում, մի քանի եկեղեցիները մենք բացատրեցինք, կարծում եմ հիմա հայկը աղոթքը կարդալուց առաջ եզրափակիչ մեր խոսքը ասենք մեր ժողովրդին, որ այս մկրտության դրոշմի խորհուրդը շատ կարևոր խորհուրդ է, անկրկնելի, ինչպես ասացինք, եւ խորհուրդ կտակ մեր ժողովրդին, որ փոքր տարիքից ընդհանրապես սովորություն է, որ 8 օրական երեխային կամ գոնե մինչեւ 40 օրական երեխային, որտեղ 8 օրականը մի քիչ շուտ է պետք է ասեմ, բայց 40 օրական երեխային գոնե որպեսզի կարողանան երեխաները հեռու մնան ամեն տեսակ փորձանքների, դժբախտություններից, որտեղ շատ բաներ պատահում են եւ քրիստոնյա չեղած
դժվար վիճակի մեջ են դնում մեզ հոգևորականներիս։ Շատ լավ կլինի, որ ժամանակին այդպես կարողան իրենց այդ կարևոր խորհուրդը, քրիստոնյա դառնալու խորհուրդը ծնողներին